Բարև ձեզ։ Սա կրթության տապանն է։ Եվ այսօր մենք անսովոր միջավայրում ենք։ Ես գտնվում եմ, մենք գտնվում ենք Կոաֆի Լորու կենտրոնում, Smart կենտրոնում եւ այսօրվա մեր հաղորդման զրուցակիցն է Կորյուն Խաչատուրյանը, Կոաֆի գործադիր տնօրենը եւ մեր այսօրվա նպատակն է, բնականաբար եթե մենք Կոաֆում ենք խոսել հենց այս կազմակերպության մասին, իր նպատակների բովանդակության և այն կարևոր գործառույթների և առաքելության մասին, որ իրականացնում է Կոաֆը։ Ես հարց տամ։ Եվ հարցից մեջ որոշ պնդումներ կանեմ, որ դու կարող ես ժխտել, եթե ես ինչ որ խավ ասացի։ Դες այս ամենը կարծես թե միշտ կար։ Մենք կարծես սովորել ենք նրան, որ Լորում կա Կոաֆը, այս չքնախ շենքը։ Սա Գարո Արմենի եւ իր ընկերների, իր համախոհների գաղափարն է, որը եկավ դարձավ իրականություն եւ այն բարերարների, որ այստեղ ներդրում արեցին այս ամենը իրականություն դարձնելու համար։ Սա իրենց երազանքն էր։ Հիմա նպատակը երևի այն էր, որ սա նաեւ դառնա երեխաների երազանք։ Եվ ես կարծում եմ, որ այդ նպատակն է, որ կարևոր է։ Որքան էլ մենք ուզենանք մեծահասակների, Հայաստանի նվիրյալների երազանքներ իրականացնենք, դրանք չեն այն կարևորագույն երևի թարակերությունները, որոնց մենք ձգտում ենք երեխաների համար։ Շնորհակալություն բոլոր մասնակիցները QR կոդերով մոտենան ընդունարան check-out-ի համար։ Նորից սուրաթ է մի մասը։ Վանից սկսեմ։ Երեխաների համար սա երևի թե երազանք է, որն է այդ երազանքը երեխաների համար։ Եվ արդյոք այն իրականացել է, եւ եթե իրականացել է, ապա ինչպես եք դուք դա տեսնում, ինչի շնորհիվ։ Եթե թույլ տաս, մի հատ արձագանքեմ քո արտահայտությանը, ասեցիր, թվում է թե հնուց եկած կենտրոն է մեր Կոաֆսմարտ կենտրոնը Լորիում։ Ես կարծում դա իրական շատ գեղեցիկ ձևով է ձևակերպել, բայց նաև նշանակում է, որ լավ ենք մաշել։ Լավ ենք մաշել ու ավելին կասեի, դարել է բարեզբուն իմաստով կենթանի ու առօրյայի մի մաս։ Ու ոչ թե մնացել է այն նույն վիճակում, ինչը որ ամենասկզբում մենք պատկերացրել էինք, երեխաներն էին պատկերացրել ընդհանուր համայն այս հայությունը, տեսնում եք դա, ու մաշել ենք, օգտագործել ենք բարեզբուն իմաստով, բան ինչ են ասում, որպես ներդրում, կարելի ասել արդարացված է, որովհետև ամեն օրվա գրաֆիկով արդեն երեխաները, ծնողները, մեծահասակները, այցելուները, հյուրերը մեր բոլորը գալիս են, օգտվում են, տեսնում են, ու դա կարծում շատ լավ նշան է։ Հաճախ մենք այսպես ներքին կարգով միշտ ասում ենք, վայ, էս մի բանի հնացավ, էս մի բանը էս եղավ, իրականում դա լավ նշան է, նշանակում է, որ իսկապես տարածքը ապրում է, կենթանի է։ Արդյոք դարել է երեխաների երազանքը, ասեցիր, հարց տվեցիր։ Իրականում չենք էլ ուզում, որ դառնա երեխաների երազանք, որտեղ մենք ուզում ենք իրանց ստեղ երազել տալ։ Սա որպես կենտրոն, որպես կրթական հաստատություն, ոչ ֆորմալ կրթության, ընդհանրապես միջոց է, որպեսզի երեխաները էլ ավելի լայն մտածեն, էլ ավելի լայն երազեն։ Այնպես որ եթե դեմ չես, պատասխանը այնպես կլիներ, որ ոչ, սա իրենց երազանքը չէ, ընդհակառակը երեխաները եւ կրթությունը այնպիսի մի էակներ են կամ կոնցեպտներ են, որ անընդհատ իրենց հետ ու քեզ մտածել են տալիս ու դու ստիպված փոխում ես։ Ու այս մեր կենտրոնը նույնպես հետաքրքիր կենտրոն է, որ մենք սկսեցինք 2018 թվականին, ընդամենը 3 տարի առաջ, 4 տարի առաջ արդեն, եթե ճիշտ է, 4 տարի եղավ, ու ճկուն գտնվեցինք երեխաների հետ միասին, համայնքների հետ միասին, որ մեր կրթական ծրագրերը, հոգնակի եմ ասում, դիտմամբ, իսկապես անընդհատ վերանայինք։ Եվ թե բովանդակությունն ենք վերանայում, թե ձևաչափերն ենք սովորելու, տարբեր ձևաչափերն ենք վերանայում, եւ այդ ամեն ինչը կարծում եմ շատ սենց առողջ ձևով անընդհատ զարգանում է տարբեր ուղղություններով։ Սկսեցինք տարբեր ծրագրերով, տարբեր առարկաներով, այսպես ասած, եւ տարբեր համայնքներով,
Հիմա արդեն համայնքները տարբեր չեն ընդլայնվել են ընդհակառակը ու գնալով ընդլայնվում են, այսինքն պահանջարկը իրոք կա եւ մեզնից անկախ արդեն բարձր գունի մասով մեզից քոաֆից անկախ որպես կազմակերպություն բարերարներ հետաքրասեր մարդիկ թե դրսից թե Հայաստանից հետաքրվում են ու ասում են ինչպես անենք որ այդ մի համայնքներ կարողանանք ներգրավենք այս վերջերս Շամուտ համայնքը ավելացրեցինք մեր ծրագրերին բավականին հերրու համայնք մենք ամենասկզբում մտածել էինք որ չեն դիմանա երեխաները լրիվ ավելորդ կլինի գալ գնալ եւ այլն բայց արի ուտես որ թե բարերարը գտնվեց ինքնիստինքյան շատ բնական ստացվեց թե երեխաների կողմից դպրոցի տնօրենի կողմից հա գյուղապետի կողմից այդ բանը ցանկությունը ծնեց ու այսօր լորուտ իվան Շամուտից գայսեն լորուտ միանում են մեր ցանցին ավտոբուսների ու արդեն հաճախում են կենտրոն մոտ 2000-ից ավել ուսանող ունենք 28 տարբեր լորվա համայնքներից ու կարծում եմ որ երազանքի մասին հետ կապելու ու ամփոփելու համար, եթե թույլ տաս, ասեմ, որ երազանքն էր, որ մի կենտրոն, մի հսկայական ներդրում անելով, ինչ-որ մի տեղ, լորվա մարզում, մենք կարողանանք ինչ-որ չափով ծածկել ամբողջ մարզը։ Հասանելի լինել մեր կրթական ծրագրերը, ռեսուրսները ամբողջը, հասանելի լինեն մի ամբողջ մարզի։ Այսօր ամբողջ մարզին հասանելի չենք տարբեր պատճառներով ու հասկանալի պատճառներով, որովհետև աշխարհագրությունը այնպիսին է, որ շատ հեռու համայնքներ կան, ենթակառուցվածքները դեռ ամբողջովին զարգացած չեն, բայց եւ այնպես 60%-ից ավել հասանելի ենք դարել ամբողջ մարզին։ Մի հարց տամ, որը կարծում եմ իր մեջ նաեւ այսպիսի խնդիր ունի, բայց պիտի տամ։ Տես, քոաֆը սկսեց Հայաստանում աշխատել տարբեր ուղղությունները, բայց նաեւ վերանորոգում էր դպրոցները, դպրոցների վթարային շենքերը, ծանր պայմանները, վերափոխելով երեխաների կյանքը դպրոցներում։ Հետո միտք եկավ, որ պետք է համախմբել ջանքը եւ ունենալ այդպիսի կենտրոնացած մոտեցում, որը միանգամից կծառայի շատ համակներ երեխաներին, բայց նաեւ բնականաբար դա արդեն չի կարող լինել զուտ դպրոց։ Սա դպրոցին հավելող, դպրոցը լրացնող, դպրոցի աշխատանքը հարստացնող միջավայր է։ Սակայն մենք գիտենք, որ մենք շատ հաճախ դժգոհ ենք դպրոցների, բուն դպրոցների աշխատանքից։ Իրենց տվածը երեխաներին, բավարար չէ այդ երեխաներին լիարժեք բազմակողմանից զարգացնելու համար։ Արդյոք չի ստացվի, որ որոշ ժամանակ հետո, երբ դպրոցները հուսանք դառնան շատ ավելի բարնպաստ երեխաների զարգացման համար, ձեռք բերեն այդ կարողությունը երեխաներին բազմակողմանի զարգացնել, այս նոր ծրագրերը, որոնք ենթադրվում են, որ պետք է նաև միտվածն են դրան։ Չի ստացվի արդյոք, որ այս Smart Control-ի գործունեությունը այլևս չի լինի այդքան կարևորված։ Դառնա այսպես ժամանցային ավելի շատ, քանի որ դե դպրոցը արդեն բավարար հմտությունը գիտելիք տալիս է։ Այ դու ինչպես ես դրան նայում այդ ապագային։ Հարցիդ մեջ մարտահրավերել եմ տեսնում։ Իհարկե, դա իմ սիրած հարցն է մարտահրավերել։ Ու շատ ճիշտ հարց ես տալիս, ու այդ հարցի շուրջ իրականում բավական երկար ենք մտածել, այնքան երկար, որ եթե ճիշտ եմ, մենք մեր ամենամոտիկ համայնքի դպրոցը ամբողջովին քանդում ու նորն ենք կառուցում, դա դեբետ համայնքն է, որտեղ որ հենց այս պայի դրությամբ շինարական աշխատանքներ են ընթանում։ Եվ երեխաները այստեղ են հիմա։ Եվ երեխաները տեղափոխվել են դեբետ, այո։ Դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ մենք մեզ նույնիսկ համոզել ենք, որ ոչ թե վատ կրթական համակարգի հավելված ենք ապահովում, այլ ընդհակառակը մենք պետք է այնքան մեր մոտ գիտակցությունը բարձր լինի, որ երբ որ եւ վստահ ենք, որ շուտով կլինի կրթական համակարգը բարելավվի եւ շատ ավելի ինքնավստահ ու ասենց հասուն հասարակություն ու երեխաներ ունենանք, մենք էլ մեր հերթին կարողանանք էլի, հա, փոխել մեր ծրագրերը ու բարձրացնել մեր նշաձող։ Ու դեբետի օրինակը, վառ օրինակ է, որ մենք մեր, ինչպես ասեցիք, պատմականորեն դպրոցներ ենք վերանորոգել եւ դպրոցներում հենց ծրագրեր են կրթական իրականացնել ու դեռ իրականացում ենք իրականում այլ մարզերում, որտեղ smart կենտրոններ չկան, ինչպիսին են Արմավիրը կամ Տավուշը, Շիրակ, Արագազուտնը։ Նույնը այստեղ այդ մարտահրավերը մենք մեզ նետեցինք, այսինքն դպրոցը վերանորոգում ենք, զուգահեռ վերանորոգման դեպետի դպրոցի նաև ամբողջովին աշխատում ենք անձնակազմի հետ
մեր մասնակիցների միջոցով, որպեսզի վերապատրաստենք, վերազինենք իրենց, շատ հետաքրքիր անցումային նաև շրջան են ապրում այս պայդրությամբ մեզ հետ միասին, քանի որ նշեցիր, որ արդեն տեղափոխել ենք ամբողջ դպրոցը հենց մեր կենտրոնում, 2-7-ից ուր պատ առավոտյան ժամերին այստեղ ֆորմալ կրթություն է իրականության մեջ իրականացվում, այդ անցումային ժամանակաշրջանում ահագին նաև հետաքրքիր փոփոխություններ ենք բանանում, վկալինում, ինքնաբերաբար, առանց մեր միջամտության կարելի ասել, բայց շատ երևի ուսուցիչների աշխատանքի մեջ կան երեխաները, քանի որ երեխաները այս միջավայրին սովոր են, իրենք այստեղ եղել են։ Երեխաները սովոր են, սովոր չեն, որ ամբողջ օրը նման միջավայրում անցկացնեն, բայց իհարկե ճիշտ է, ուսուցիչների մոտ ամենակնհայտն է, իսկապես հսկայական փոփոխություն է արդեն գնում, առանց մեր նույնիսկ միջամտության։ Ու մենք հենց այդ նպատակով, որ ինչպես անենք, որ մենք էլ չլճանանք, այսինքն այդ մարտահրավեր կամ այդ հարցը, որ ինձ տվեցի, դրան է վերաբերվում, ինչպես անել, որ մենք վատին չամբողջացնենք, որովհետև դա իրականում ռազմավարական որևիցե բնույթ չի կրում, եթե ճիշտ կրթական առումով, այլ ընդհակառակը մենք այնպեսի անենք, որ նաև այստեղ մի ամբողջ սերունդ կամ սերունդներ կրթելով կարողանանք նաև մարտահրավերներ գցել հենց համակարգին, ու կարծում եմ դա ինչ-որ չափով հաջողել ենք, մի քանի կուզեի բաներ հետաքրքիր դեպքեր պատմել քեզ, եթե ժամանակն ունենք։ Հաստատ ունենք, որտեղ դեպքերը միշտ հետաքրքիր են ոչ միայն ինձ։ Հա, մենք բոլորը բացեցինք կենտրոնը 2018 թվականին էր, իհարկե շատ կասկածամտություններ կային, հա, մանավանդ դպրոցի տնօրենների մոտ, իրենք նախևառաջ կարծեցին, որ քո ավսմարտը գալու ու փոխարինելու է իրենց հաստատությունները, ու վախեր առաջացան, ինչ-որ չապով նաև փորձեցին տա կանխել, ինչպես են կանխում, երեխաներին թույլ չեն տալիս, որ հաճախեն, կամ երեխաների վրա ճնշում են կայացնում, որովհետև ասում են դու ընդեղ ես գնում ու դու չես հասցնում, հա, դպրոցի դասերն անել, այդ ամբողջին իրականում, այդ ամբողջով անցանք, մի ամբողջ տարի կարելի ասել երկար տևեց անցանք, չնայած որ դպրոցի տնօրենների, ուսուցիչների, ծնողների հետ մենք ի սկզբանե խնդիր էինք դրել մեր վրա, որ ինչպես գիտես, ՔՈԱՖ-ը համայնքային զարգացման, հա, կազմակերպություն է, որ իրանց հետ միասին էս ամբողջը ստեղծենք, ու թե շինարարության ժամանակ, թե բացումից հետո մենք սերտ համագործակցել ենք իրականության մեջ դպրոցների հետ, ծնողների հետ եւ երեխաների հետ, բայց այնուամենայնիվ փոփոխությունը ռադիկալ փոփոխություն է, հսկայական ներդրում է, որ տարիներ շարունակ կարելի ասել այս տարածաշրջանում չէր եղել, ու մի տարի տևեց մինչև իրար սկսենք ճանաչել, ժամանակը տվեցինք, ժամանակին անցան ամիսներ, ու սկսեցինք հակառակ բան էֆեկտը տեսնել, արդեն իրենք սկսեցին մեզ նայել որպես հետաքրքիր օրինակ, որպես, այսինքն որպես օրինակելի ինչ որ բան հաստատություն դարձանք, ու արդեն հարաբերությունները փոխվեցին, իրենք էին մեզ նայում ոչ թե վախով, այլ մենք էինք անընդհատ իրենց նայում, տեսնեինք թե ինչ է կատարվում այդտեղ, ու ինչքան որ իրանք էին փոխվում, մեզ ստիպում էին, որ մենք փոխվեինք, այստեղի ազատ միջավայրը, ազատ մտածելը, շատ ավելի ամիջական ուսուցիչների, մեր մոտ ուսուցիչներ չենք անվանում, դասընթացավարեր են, իրանց հետ շփվելը, ձևաչափերը ուսուցման, ունենք դասընթացներ, ունենք հանդիպումներ, ունենք միջոցառումներ, շատ ու շատ տարբեր ձևաչափեր ունենք, որը իրանք էլ կամաց-կամաց սկսեցին կիրառել, իհարկե ոչ նույն անուններով, որ մնացին իրենք ֆորմալում, բայց հասկացան, որ կրթությունը նաև, կարծում եմ, պետք ունի փոխվելու անընդհատ, ամենամեծ ազդեցությունը հենց այդ մտայնության վրա է, որ արեցինք, ու շատ-շատ ուրախ եմ, որ ոչ միայն, ու դա բնականաբար եղավ երեխաների մոտ, երեխաները արդեն շատ ավելի սկսեցին իրենց առջև տեսնել հնարավորություններ, անսահման հնարավորություններ, ու դա գիտեք, բան շատ պարզ ձևով արվեց, իրանք անընդհատ մեզից պահանջում էին, ավելին ու ավելին էին պահանջում, երբ որ մեկը պահանջում է, այդ նշանակում է, որ ինչ-որ մի բան մարսել է, սկսում է արդեն քննադատական, հա, ձևով մտածել, ու ասում է, բայց ես էլ ուրիշ մի բան եմ արդեն փնտրում, երեխաների մոտ ստացվեց, ու ընդհանրապես ամեն օրվա գրաֆիկով մենք բացենք 7 օր առավոտից իրիկուն, բարձ բունի իմաստով, ու շատ ավելի
երկար սեզոններ ունենք, այսպես ասած, կան ուսումնական մեր տարին, որովհետև ամառն ենք աշխատում, ձմռան էլ շատ չենք փակվում, ընդամենը 1-2 շաբաթ ենք ազատ իրականում տարվա ընթացքում. Երեխաների մոտ ստացվեց շատ գոհ ենք նաև, որ իրականում կարողացանք հենց ուսուցիչների վրա ու տնօրենների վրա ամբողջ վարչական կազմի վրա նաև ինչ-որ չափով ազդեցություն թողնել. Ունենք դպրոցներ, պատկերացրու, որտեղ որ բոլորով են գալիս. Բոլոր, այսինքն 100% աշակերտությունը մեր մոտ հաճախում է. Փոքր դպրոցներ են համեմատաբար, փոքր համայնքներից, բայց պատկերացրու ամբողջ համայնքը չկա մի երեխա, որ մեզ մոտ չի հաճախում. Մի հարց տամ, ի շարունակություն. Դուք հիմնադրամ եք, նշանակում եք, գործում եք շնորհիվ բարերարների նվիրատվությունների. Բարերարները ինչ-որ ակնկալիք ունեն, իրենք դժվար թե սահմանափակվեին կամ իրենց ակնկալիքները սահմանափակեին զուտ շենքով, իրենք ուզում են, որ արդյունք լինի. Եվ կարելի է խոսել անմիջական արդյունքի մասին, ասենք ոգևորված երեխաներ, միջավայր, երեխաները բաները հմտություն են ձեռք բերում, դա շատ լավ է. Բայց երևի թե երբ որ բարերար մի բանի պատրաստ է ոչ թե մի անգամ, այլ ամեն տարի գումար, դա արդեն մի քիչ ռազմավարական մոտեցման ցանկությունն է իր մոտ կամ մտածողությունը առաջանում, այլ իմ հարցը հետևյալն է, որն է այն փոքր համայնքի գյուղի, հայկական գյուղի տեսլականը, որը կիսում է հիմնադրամը և իր բարերարները, ընդհանուր այդ տեսլականը, և որը իրականացվում է հետևողականը, օրինակ ինչպիսին եք դուք տեսնում 20 տարի հետո այս երիտասարդները, որ այսօր գալիս են այստեղ, բայց իրականում այստեղ ոչ միայն երիտասարդներ են գալիս, որ հասկանում եմ քոաֆի այս մարքեթինգը բաց է բոլորի համար, սակայն շեշտը դնում ենք ամեն դեպքում երիտասարդ սերունդի վրա. Այդ երիտասարդները, որ դարձան արդեն հասուն մարդիկ և դարձան այս միջավայրի որոշում կայացնողները, հիմնական այսպես ակտիվ բնակչությունը, ինչպիսին է լինելու այս միջավայրը, ինչ է փոխվելու մեր գյուղերում, ինչ է փոխվելու մեր փոքր քաղաքներում, ինչպես եք դուք դա պատկերացնում որպես կառույց և դու որպես ղեկավար? Լավ հարց ես տալի ու դժվար հարց ես տալիս. Մեր կազմակերպության առաքելության մեջ արձանագրել ենք այն, որ մենք գյուղական համայնքների զարգացման ռազմավարություն ենք վարում. Գյուղական համայնքների զարգացումը առանց բնակիչներին դժվար է պատկերացնել, բայց արդյոք միայն բնակիչներով կարելի համայնք զարգացնել. Այդտեղ գալիս է հակասությունը, որի մեջ մենք միշտ անընդհատ մտածում ենք որպես կազմակերպություն, արդյոք անհատների գումարումը լինում է համայնք, դառնում է համայնք. Պատասխանը ոչ այո է, ոչ ոչ, կարծում եմ. Իհարկե մենք կենտրոնի միջոցով անհատների վրա ենք ահագին ազդում, ստեղծել ենք աշխատատեղեր, բնականաբար գրավում ենք, գրավիչ վայր ենք դարձրել նաև գյուղ ասվածը Հայաստանում, կարծում եմ դա էլ շատ կարևոր նշանակություն ունի մեր ռազմավարության մեջ, միշտ մեզ զարմանքով են մարդիկ մոտենում, որ դուք այսքան միլիոն դոլարներ ներդրում եք կատարել, ասենք, Հայաստանի կորած տարածքներում կամ չբացահայտված տարածքներում, որտեղ որ մարդիկ տրամաբանորեն չէին մտածի այդքան ներդրումներ կատարել, դա էլ է մաս կազմում համայնքների զարգացման։ Հիմա պատասխանելու համար քո հարցին, անհատների գումարումը չի դառնում համայնք, դա ակնհայտ է մեզ համար, հետևաբար մենք ավելին քան կրթությունը, ինչպես գիտես, ունենք 4 տարբեր հիմնասյուներ, ուղղություններ, որով ահագին նաև ծրագրեր ենք իրականացնում, առողջապահական, կրթական, տնտեսական զարգացման և սոցիալական։ Այդ ամբողջը մենք պատկերացնում ենք, որ այդ համապարփակ մոտեցումով կարող ենք համայնք զարգացնել, բայց համայնք զարգացնելու համար պետք է նաև համայնք գնալ, համայնքում ներկա լինել ու հարատև ներկա լինել։ Ներդրողների հարցը բարձրացրեցիր, որ ինչպես է, որ արդյոք ձեզ հավատում են, շարունակում են աջակցել և այլն, արդյունքն է խոսում և արդյունքն է, որ նոր նաև աջակիցներ է բերում ու մենք մի փոքր այս հաղորդումից առաջ է, բայց խոսում էինք իրար հետ, եթե հիշես, որ շատ կարևոր է, որ աշխատանքը նաև
որևիցե կազմակերպության ճիշտ գնահատվի։ Մենք հավատում ենք, որ մեր աշխատանքը դա արդյունքն է, ու աշխատանքը չարաչար աշխատանք ամենօրյա աշխատանքն է, որը բերում է հետաքրքիր արդյունքի։ Մեզ մոտ այգիպաններ են գործում ամեն օր, մեզ մոտ ինժիներներ են գործում ամեն օր, եւ իսկապես տարին սենց շարունակ մենք անընդհատ վերանորոգում ենք, անընդհատ նորն ենք ստեղծում եւ անընդհատ կարելի ասել մեր համալիրը կամ ավանը, որը սկսեց կրթականով, ընդլայնվում է։ Ուտեղ է գալիս նաև որոշ չափով կայունությունը այս ամբողջին։ Եթե լինեինք միայն մի կրթական հաստատություն, իր ընթացիկ ծախսերը փակելու համար բավականին մեծ գումարներ կպահանջեր։ Տարեց տարի, անընդհատ, նույն բանը կկրկնվեր, և թե ոչ կավելանար որակի, ասենք, հաշվին, կամ ընդհանուր երկրի զարգացման հաշվին։ Այստեղ մենք փորձեցինք ընդհանուր մի էկո համակարգ ստեղծել, որը նաև ընդլայնվում է ու գնում է դեպի համայնքներ, որտեղ որ նաև ծրագրեր ենք իրականացնում, Դսեղում, Դեբետում, Երեգնուտում, Վահագնիում, Փամբակում, մեր բոլոր ամենամոտիկ համայնքները գոնե ահագին աշխատանքներ ենք տարել հենց համայնքներում։ Բայց նաև կայունությունը ստեղծում ենք մենք մեզ ապահովելով որոշակի եկամուտներ, ու այս պայդուղությամբ ունենք հյուրանոց, կոնցեպտ հյուրանոցը մեր, որը բաց է բոլորի համար, ու որը ճկնախ տեղ է, ես արդեն մի գիշեր այնտեղ անցկացել եմ, իսկապես շատ հաճելի, շատ հաճելի տեղ է, կարծում եմ ճիշտ է, ու արդեն դա էլ ընդլայնում ենք, ու համագումարների կենտրոնով արդեն կհամալրենք ամբողջ այս համալիրը, որտեղ որ կանցկացնենք նաև հետաքրքիր հանդիպումներ և կփորձենք զարգացում ասվածը նաև ապակենտրոնացնել Երևանից։ Դա էլ կարևոր ռազմավարություններից մեկն է մեր, որ եթե մենք ուզում ենք, եթե մենք խոսում ենք զարգացման մասին, եթե մենք անընդհատ շեշտում ենք, որ մտայնությունը նաև, մտայնության վրա պետք է որոշակի բաներ աշխատանք տանենք բնակչության, ապա նաև պետք է իրենց այդ իրենց գյուղ բերել նաև, տարբեր մտքեր, տարբեր կարծիքներ, տարբեր հետաքրքիր պրոդուկտներ, ծառայություններ եւ այլն։ Եթե ոչ, մենք անընդհատ հետ կմնանք, եւ անընդհատ մեր հայացքը կուղենք դեպի այնտեղ, որ զարգացումը տեղի ունենում։ Իսկ մենք ընդհակառակը ոչ միայն ուզում ենք բռնենք այդ ընթացքը, գնացքը, զարգացման, այլ նաև ուզում ենք որոշակի հետաքրքիր գաղափարներ հենց գյուղից ու մարզերից ծլեն։ Կարծում եմ դա շատ ճիշտ ռազմավարություն, հենց գոնե այն պատճառը, որ դա ոչ միայն Հայաստանի համար, ընդհանրապես աշխարհում հայտնի է, նույն Նյու Յորքում են անդադրա մասին ասում, որ իրական մեծ հաջողության Նյու Յորքում հասնում են հենց մարդիկ, որոնք եկել են փոքր քաղաքներից, հեռու նահանգներից և երազել են հասնել հաջողության Նյու Յորքում, և դրա հետ մեկտեղ ամերիկան չի կենտրոնացել մեկ Նյու Յորքի վրա, այնպես որ ամբողջ ամերիկան մի Նյու Յորք է ստեղծել, ամբողջ երկիրը դրա շնորհիվ զարգանում է, այնպես որ այդ մեխանիզմները ստեղծել, որպեսզի ամեն մարդ արժևորի այնտեղը, որտեղ նա կայացել է, հաջողության միգուցե հասնի մայրաքաղաքում, բայց միշտ տեսնի իր ապագան, իր սեփական համայնքում, դա երևի լավագույն սցենարն է, որը մենք պետք է կարողանանք ձգտենք, և կարծում եմ դուք դեռ շատ բան եք անում, օրինակ երեք, երբ որ եկա այստեղ, նկատեցի, որ ամբողջապես նոր աղպատար մեքենա է կանգնած և արկղեր, որոնք դեպետ են կարծեմ գնալու, չէ, և այդ դա արդեն վերափոխի համայնքը, դա արդեն շատ մեծ փոփոխություն կբերի այդ մարդկանց կյանքում, որ իսկ իրականում հենց այն քարերներին կարծիքով որի վրա կառուցվում այդ զարգացման ճանապարհը։ Վերջին հարցը տամ, միշտ ժամանակ առաջ է անցնում, եթե հետաքրքիր խոսակցություն է, բայց մի կարևոր հարց դեռ ունեմ։ Քոաֆը կենտրոնացած է երեխաների վրա, դա հենց անվանման մեջ է, բայց փաստացի քոաֆը միայն երեխաներով չի զբաղվում, կամ երևի թե այսպես ասեմ, գիտակցում է, որ միայն երեխաներով զբաղվելով երեխաների խնդիրները հնարավոր չի լուծել, կարևոր է և միջավայրը, և ամեն ինչն է կարևոր երեխայի կյանքում, և մեծերն են ձևավորում երեխային։ Տես, դուք ձգտում եք այդ ձևավորումը իրականացնել երեխաներին տալ շատ բան այստեղ, այս միջավայրում, որպես իրենք փոխվեն, զարգանան, աշխարհայացք իրենց ընդլայնեն, բայց մենք լավ հասկանում ենք, որ ծնողների ազդեցությունը միևնույն է գերիշխող, միևնույն է երեխայի վերջնական ամենակյանքի ամենակարևոր որոշումների վրա
այն էլ հայկական միջավայրում, այն էլ հայկական փոքր համայնքների, գյուղերի միջավայրում ծնողների ազդեցությունը այդ որոշումների վրա գերակշռող է, նրանք են որոշում փաստաց երեխայի փոխարեն, թե ինչ էր հետ լինելու կյանքի ամենակարևոր փուլերում։ Կան արդյոք լծակներ, որպեսզի այդտեղ էլ մենք ունենանք փոփոխություն, կարող ենք մենք արդյոք հուսալ, որ այն ամենի շնորհիվ, ինչ որ քովաֆանում է եւ միգուցե այլ կազմակերպություն են անում, մենք իսկապես այդտեղ էլ կունենանք փոփոխություն ընտանիքների միջավայրում, ընտանիքների վերաբերմունքի, երեխայի ապագայի նկատմամբ, արժևորումը գիտելիքի, կրթության, բովանդակային կրթության։ Ասենք կան ծնողներ, որ դեմ են, որ իրենց երեխաները գան այստեղ, թե իսկապես բոլոր ծնողները աջակցում են իրենց երեխաներին։ Կան ծնողներ, որ կարծում են, որ դուք իրենց տեղ վատ բաներ եք սովորեցնում, ասենք, որ աշկան ամոթ է գալ նման տեղ, եւ այլն, այդպիսի կարծրատիպեր դեռ գոյություն ունեն, դուք պայքարում եք դրա դեմ, եւ կա արդյոք այդ առումով փոփոխություն։ Հետաքրքիր հարց է տալիս։ Ունեինք նման կարծրատիպեր, շատ քիչ իհարկե, բացառություններ էին, բայց դե բացառությունները Հայաստանում երբեմն ասենց շատ ակնհայտ բան են բերում, ինչ-որ ծավալների են բերում, բայց իրականում կասի, որ ոչ, այս պայդրությամբ շատ համեմատաբար հաշտ ու համերաշխ ենք մեր համայնքների, մեր ծնողների հետ, ինչու, նաև որովհետև ունենք ծրագրեր հենց ծնողներին ուղված, ծնողավարժություն ունենք օրինակի համար այն բոլոր ծնողներին, ովքեր իրենց փոքրիկ մանուկները, այսինքն 3-4-5 տարեկաններին բերում են կենտրոն, երեխայի զարգացման անկյուն ենք դա անվանում, իրենց նաև հերթափոխով, այսպես, կանչում ենք և ընդհանուր տարբեր մոտեցումների ենք իրենց ծանոթացնում, թե ինչպես ավելի հեշտ կամ ավելի լավ կարողանալ դասերակել, ինչպես միջավայր ստեղծել երեխային, որ ինքը հանգիստ զգա եւ այլն։ Կարծում եմ, որ քոաֆը յուրահատուկ կազմակերպություններից է Հայաստանում, որ այդ համապարփակ մոտեցումով ստեղծում է, այսպես ասած, համերաշխություն փոփոխության մեջ։ Մենք շատ ցենց հույզերով լի, հա, ազգ ենք հայերս, ու երբ որ հարցը գալիս է փոփոխության, էլի սկսում ենք ահագին արտահայտվել եւ երբեմն դեմ կանգնել, հա, այդ փոփոխություններին։ Քոաֆը եւ քոա սմարթը իր բոլոր կրթական ծրագրերով, իր միջավայրով, իր մոտեցումներով, իր բովանդակությամբ ահագին մեծ փոփոխություն բերեց, ու ինչպես ասեցի, ամենաառաջին տարին դեռ փորձում էինք իրար ճանաչել։ Այս պայմանությամբ կարծում եմ հարթել ենք այդ խնդիրը, հաղթահարել ենք, եւ ավելին ասեմ, մեր մոտ զարգացում ասվածը համայնքների, ու դու նշեցիր, որ մենք կենտրոնանում ենք մանուկների վրա, երեխաների վրա, բայց նաև, բայց ոչ միայն, մենք պատկերացնում ենք ներդաշնակ զարգացում։ Անպայման չի, որ ուրախանում ենք, երբ որ երեխայի եւ ծնողների միջև կոնֆլիկտ է գալիս։ Կոնֆլիկտը լավ բան է, եթե ինքը առողջ կոնֆլիկտ է, այսինքն ինչ-որ բանավիճում են, ինչ-որ մտքեր են փոխանակում, երեխան ինչ-որ մի բան տեսել է քո ասմարտ կենտրոնում, գնում է տուն իր իկունը, ու սկսում է պատմել, ու ուտեղ սկսում է ինչ-որ մի հատ հետաքրքիր զրույց, հա, դա առողջ, այսպես ասած, կոնֆլիկտն է գաղափարային կամ մոտեցումների, սովորույթների եւ այլն, բայց ներդաշնակությունը մեզ համար զարգացման մեջ շատ կարեւոր է։ Երբ որ մենք համակնի զարգացում ենք պատկերացնում, մենք քայլ առ քայլ ենք պատկերացնում, ու պատկերացնում ենք, որ այդ զարգացումը պետք է անպայման բնակչի հետ միասին անել, այլ ոչ թե մենք ունենք ճշմարտության, հա, բանը, բանալին, ու գալիս ասում ենք, այսպիսի շենք, այսպիսի ծրագիր, այսպիսի ներկայացված պետքա ձեր մոտ լինի։ Ընդհակառակը, մենք այն կազմակերպությունից ենք, որ միգուցե 90%-ը հենց համայնքում է ժամանակ անցկացնում, 10%-ը Երևանում, գրասենյակում, ու դա բոլորի մոտ էպես է, ու պատկերացրու, ես վերջերս, որ դեպետ համայնքի վրա կենտրոնացանք ավելի շատ, ու դա ուզեցինք արդեն, այսինքն ճանապարհին ենք, որ smart գյուղ փորձենք ստեղծել Հայաստանում, բարեկեցիկ, ու բայց smart-ը նաև զարգացման առումով, այսինքն խելամիտ լուծումներով, հետաքրքիր լուծումներով, մենք նույնիսկ այնպես արեցինք, որ մեր հաշվապանները, մեր իրավաբանները, մեր հաղորդակցության մասնագետները, այն բոլոր մասնագետները, որ չես պատկերացնի, չէ, որ համայնքում ինչ են անելու, ընդհակառակ իրանք էլ դեր ունենան։ Հաղորդակցության մեր ամբողջ թիմը, օրինակի համար, ահագին հենց workshop-եր է արել
Da, sunt ասները վարել smart կենտրոնում, տարբեր համայնքի բանի, համայն կապիտանի աշխատողների համար, թե ինչպես ավելի թափանցիկ, ավելի հեշտ, ավելի գեղեցիկ ձևով բնակիչների հետ կարելի է հաղորդակցել տարբեր ցանցերում, տարբեր պլատֆորմաներում։ Մեր իրավաբանը ահագին աշխատել է հենց նույն իրենց հաշվապահի իրավաբանի հետ, որպեսզի կարգավորի ընդհանուր ընթացակարգերը, դասավորի արխիվները եւ այլն, այսինքն բոլորըս իսկապես ուզում ենք հնարավորինս շատ ժամանակ անցկացնել համայնքներում, ճանաչել մեր շահառուների, մեր բնակչությանը, որպեսզի այդ ներդաշնակությունը զարգացման կարողանանք ապահովենք։ Smart կենտրոնը կրթական ամբողջ ասպարեզը ինչ որ չափով ծածկում է, գալիս են, հաճախում են, հետո գնում են համայնք։ Հիմա ինչպես անել, որ այս հետաքրքիր միջավայրից, նորարար միջավայրից, երբ որ վերադառնում են իրենց առօրյայում, անընդհատ շոկի մեջ չընկնեն։ Այդտեղ է գալիս այդ ներդաշնակությունը։ Ու դրա համար մենք գնացինք արդեն համայնք, սկսեցինք հասկանալ, որ եթե մենք երեխաներից պահանջում ենք, որ օրինակ եմ այստեղ վերամշակեն աղբը, ապա այդ վերամշակումը նաև պետք է իրենց առօրյայում ինչ-որ չափով տեղի ունենա, ինչ-որ մի պահ։ Ու դրա համար սկսեցինք այն ծրագիրը, որ դու նշեցիր։ Եթե մենք մեր ծրագրերի շնորհիվ կարողանում ենք ապահով, մաքուր տրանսպորտ ապահովել համայնքներից դեպի smart կենտրոն, ապա նույն բնակիչները պետք է կարողանան այդ տրանսպորտ ասված բանից, հասկացությունից կարողանան օգտվել։ Հետևաբար գնացինք ու նաև հանրային տրանսպորտի ամբողջ համակարգը վերանայեցինք ու արդեն վերազինեցինք ոչ միայն դեպիտի, այլ ամբողջ տարածաշրջանի, որպեսզի բարեկեցիկ ձևով մարդիկ կարողանան Վանաձոր հասնել կամ համայնքից համայնք գնալ եւ այլն։ Նույնը անում ենք առողջապահական համակարգում։ Մեզ մոտ ունենք երկու մի բուժկետ, որը 7 օր գործում է, ամբողջ շաբաթը բաց է, եւ ունենք ծրագրեր առողջապահական, թե ներածական շաբաթում ենք տանում, թե փոքրիկներին, թե մեծերին, եւ ընթացիկ նաեւ ծրագրեր ունենք։ Սովորեցնում ենք առողջապահական, սովորեցնում ենք ինչպես ճիշտ, ասենք, պարզ բաների ձեռքերը լվանալ եւ այլն։ Հասկացանք, որ երբ որ այս բոլոր մանուկները, մեր երեխաները մեծանան, նաեւ իրենք կպահանջեն, որ համակարգը առողջապահական նաեւ ամբողջովին բան լինի, հարիր լինի այն ինչին, որ իրանք են ակնկալում, ու դսեղում արդեն կառուցում ենք մի լրիվ նոր բանի նախարարության հետ միասին կենտրոն, որը կծառայի էլի ամբողջ այս տարածաշրջանին։ Այդ զարգացման, այսպես ամփոփեմ, եթե միայն անհատը զարգանար եւ համայնքը չզարգանար, անհատը կլքի համայնքը, հա, ու դա մենք ականատես ենք, այսինքն ամբողջ Հայաստանով մեկ գյուղերից նախ քաղաք են գնում, քաղաքներից մայրաքաղաք, մայրաքաղաքից էլ արդեն հաջորդ մայրաքաղաքները։ Մեզ մոտ շատ կարևոր է, որ զուգահեռ կարողանանք այդ զարգացումը ապահովել թե համայնքի եւ իր բոլոր ծառայությունները, ենթակառուցվածքները, բիզնեսները, ընտանիքների բարեկեցությունը եւ այլն, թե բնականաբար անհատի, որպեսզի այդ կապը հետո բնականորեն կարողանա ստեղծվի։ Երեխան կամ պատանին ուզենա հետ վերադառնա, ուզենա ներդրումներ կատարի։ Եվս մեկ կարևոր կարծում արժեք ունի մեր արժեք ունենք, այսպես ասած, կազմակերպությունով մեկ, դա արագությունն է։ Ինչպես անել, որ զարգացում ասվածը կարողանանք արագ ապահովենք։ Մենք շատ անհամբեր մարդիկ ենք կոաֆում, հավաքված ենք այնպիսի մարդկանցով, որ օր առաջ ուզում ենք հասկանալ, չենք ուզում նույնիսկ ռոպե իսկ կորցնել։ Ու մանավանդ կրթական ոլորտում, ենթադրում քեզ էլ շատ հոգեհարազատ է դա, ամեն մի բան ռոպե բան կորցնում ես, հասկանում ես, որ երեխայի կյանքում դա կարող է ինչ-որ ազդեցություն ունենալ։ Իսկ ընդհակառակը, եթե չկորցնես ու կարողանաս դրանից օգտվել, ինչ հրաշքներ կարելի անել։ Այդ արագության մեջ նաև ուզում եմ այդ զարգացումը դնել, որովհետև զարգացում, խոսում ենք արդեն անկախությունից ի վեր քանի տարի է, ու դանդաղ է գնում։ Մեզ համար շատ կարևոր է, որ այս ամբողջը կարողանանք արդեն արագ անել, որպեսզի սերունդները բարձր նիմասով չկորեն։ Երիլիկ հարցեր ունեմ, հաստատ կարող ենք խոսել եւ հատուկ կարիքներով երեխաների մասին, կարող ենք խոսել ձեր ծրագրի բովանդակության մասին, նոր ծրագրի մասին, բայց արդեն իսկ ժամանակը սպառվել է, շատ շնորհակալ եմ, որ
առաջինը կոաֆին որը կարեցիք ինձ այստեղ, մեզ հնարություն տվեցիր խոսել եւ քննարկել ես ամենը եւ հուսամ երիք հանդիպենք, որովհետեւ դեռ շատ բաներ կան քննարկելու։ Շնորհակալություն, որ եղաք մեզ հետ, շարունակեք հետևել մեր ծրագրին եւ հանդիպենք մեկ շաբաթ հետո։